Ողջույն։ Իսկ դու գիտես, որ գլխամաշկի խնամքը նույնչափ կարևոր է, որքան ձեռքերի եւ դեմքի խնամքը։ Սակայն ոչ բոլորը գիտեն այդ մասին։ Շատերը կարծում են, թե մաքուր գլուխ ունենալը կամ համապատասխան շամպուն եւ բալզամ օգտագործելը արդեն իսկ բավարար խնամք է։ Բայց դա այդպես չէ։ Ճիշտ խնամեք ձեր գլխամաշկը եւ չեք ունենա ոչ թե ոչ մազաթափություն։